Փետրվարի 26-ին Շվեյցարիայում կայանալիք FIFA-ի նախագահական ընտրություններում բուքմեկերական ընկերությունները ֆավորիտ են համարում Ասիայի կոնֆեդերացիայի նախագահ Շեյխ Սալմանին։ Շեյխի հաղթանակի գործակիցը կազմում է 1.60, իսկ նրա հիմնական մրցակցի Ջանի Ինֆանտինոյի հաղթանակի վրա խաղադրույքներ են ընդունվում 2.80 գործակցով։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան տարեսկզբին պաշտոնապես հայտարարել էր, որ ընտրություններում աջակցելու է Ջանի Ինֆանտինոին, ով ներկայացնում է UEFA-ն։ Եվրոպական մյուս երկրները ևս պատրաստվում են իրենց ձայնը տալ Ինֆանտինոին, սակայն հաղթանակի համար անհրաժեշտ է աջակցություն նաև այլ աշխարհամասերից։ Ներկայումս Ասիան և Աֆրիկան պատրաստ են քվեարկել Շեյխ Սալմանի օգտին, մինչդեռ Ինֆանտինոն ունի միայն Եվրոպայի և Հարավային Ամերիկայի աջակցությունը։ Հայտնի չէ, թե ինչպես է քվեարկելու 34 ձայն ունեցող Կոնկակաֆը և 14 անդամներով հանդես եկող Օվկիանիան։ Այսինքն ներկադրությամբ Սալմանի օգտին պատրաստ է քվեարկել 100 երկիր, իսկ Ինֆանտինոն նախնական տվյալներով կստանա 63 ձայն։ Հավելենք, որ քվեարկությանը կմասնակցեն 209 երկրների ներկայացուցիչներ, յուրաքանչյուր երկիր ունի 1 ձայնի իրավունք։ Քվեարկության առաջին փուլում հաղթելու համար թեկնածուն պետք է ստանա ձայների 2/3, երկրորդ և դրան հաջորդող փուլերում հաղթելու համար բավական է ստանալ ձայների 50%-ից ավելը։ Ռազմիկ Հովանիսյան, Մարզական Երկիր։